Պարզեցնել արտահայտությունը և հաշվել արժեքը։ Այս արտահայտությունը պարզեցնելու համար առաջին հերթին պարզեցնենք փակագծում եղած կոտորակները։ Առաջին հերթին նկատենք, որ հայտարարներում ունենք 40-ի աստիճանի արմատ A, 4 աստիճանի արմատ 4A, այսինքն A-ն չի կարող լինել 0 եւ չի կարող լինել բացասական, նշանակում է մեզ մոտ A-ն դրական է։ Այսինքն պարզեցման ընթացքում մենք առաջնորդվենք նրանով, ենթադրելով, որ A-ն դրական է մեր արտահայտության մեջ։ Ուրեմն 4 աստիճանի արմատ 4-ը խորանարդը սկզբում պարզեցնենք հավասար է, 4 աստիճանի արմատ 4 անգամ A անգամ A քառակուսի հավասար է 4 աստիճանի արմատ 4 A անգամ 4 աստիճանի արմատ A քառակուսի հավասար է 4 աստիճանի արմատ 4 A անգամ 4 աստիճանի արմատ A քառակուսին հավասար է A-ի 2/4 աստիճան հավասար է 2-ն ու 4-ը կկրճատվեն, հավասար է A-ի 1/3 աստիճան հավասար է քառակուսի աստիճանի արմատ A, քանի որ անդրական է, դրա համար կարող ենք գրել այսպես. Այստեղ գրենք քառակուսի աստիճանի արմատ A. Հիմա տեղադրենք դա առաջին կոտորակի համարիչում. 4 աստիճանի արմատ 4 A անգամ արմատ A հանած 2 անգամ 4 աստիճանի արմատ 4 A բաժանած 2 հանած արմատ A հավասար է 4 աստիճանի արմատ 4 A-ն ընդհանուր դուրս բերենք փակագծից։ Փակագծում կունենանք արմատ A հանած 2 բաժանած 2 հանած արմատ A հայտարարի 2 մինուս արմատ A-ն գրենք արմատ A մինուս 2 և կոտորակի առջև դնենք մինուս նշանը, որպեսզի կրճատենք համարիչի արմատ A մինուս 2-ի հետ։ Արմատ A մինուս 2-ը համարիչում և արմատ A մինուս 2-ը հայտարարում կկրճատվեն 1-1 հավասար է 4 աստիճանի արմատ 4 A դիմացը մինուս նշանով։ Հիմա դա տեղադրենք մինուս 4 աստիճանի արմատ 4 A-ն
Փակագծում եղած առաջին կոտորակի փոխարեն և գումարենք երկրորդ կոտորակը ու պարզեցնենք 18 գումարած 2 անգամ արմատա բաժանած 4 աստիճանի արմատ 4 հավասար է ընդհանուր հայտարարի բերենք ընդհանուր հայտարարը 4 աստիճանի արմատ 4-ան է լինի մինուս 4 աստիճանի արմատ 4-ը անգամ 4 աստիճանի արմատ 4-ը գումարած երկրորդ կոտորակի համարի չգրենք նույնությամբ, քանի որ կոտորակի հայտարարը նույնն է 18 գումարած 2 անգամ արմատ A հավասար է մինուսը նույնությամբ գրենք Եվ բազմապատկենք 4 աստիճանի արմատ 4-ան, 4 աստիճանի արմատ 4-այով։ Կլինի 4 աստիճանի արմատ 4-այի քառակուսի։ Գումարած 18 գումարած 2 անգամ արմատ A բաժանած 4 աստիճանի արմատ 4A հավասար է հայտարարը գրենք նույնությամբ 4 աստիճանի արմատ 4A համարիչում մինուս 4 աստիճանի արմատ 4-ի քառակուսին հավասար է 4-ի 2/4 աստիճան 2-ը 4-ը կկրճատվեն կլինի 4-ի 1/2 աստիճան գումարած 18 գումարած 2 անգամ արմատ A հավասար է մինուս արտադրյալի աստիճանը հավասար է արտադրիչների աստիճանների արտադրյալին այսինքն կլինի 4-ի 1/2 աստիճան որը արմատ 4-ն է հավասար է 2-ի անգամ այի 1/2 աստիճան որը արմատ ան է գումարած 18 գումարած 2 անգամ արմատ A բաժանած 4 աստիճանի արմատ 4A հավասար է համարիչում մինուս 2 անգամ արմատան եւ պլյուս 2 անգամ արմատան կկրճատվեն համարիչում կմնա 18 հայտարարում բաժանած 4 աստիճանի արմատ 4A փակագծում եղած կոտորակների գումարը մենք պարզեցրեցինք եւ ստացանք հետեւյալը 18-ը բաժանած 4 աստիճանի արմատ 4A հիմա տեղադրենք այստեղ հավասար է 18-ը բաժանած 4 աստիճանի արմատ 4A սա փակագծում եղած կոտորակների գումարն է պետք է բաժանենք A պլյուս 1-ը բաժանած 4 աստիճանի արմատ 4A-ի կարող ենք բաժանումը փոխարինել անմիջապես բազմապատկումով
եւ բազմապատկել այդ կոտորակի հակադարձով, այսինքն համարի չհայտարարը տեղերը կփոխեն 4 աստիճանի արմատ 4a բաժանած a + 1 հավասար է համարի չհայտարարում 4 աստիճանի արմատ 4-ան կկրճատվեն այստեղ 1 1 ունենանք 18-ը բաժանած a գումարած 1 ունենք այ արժեքը անհավասարը 5-ի կստանանք 18-ը բաժանած 5-ին գումարած 1 հավասարը 18-ը բաժանած 6-ի հավասարը 3-ի